Նախ ներկայացնեմ, որ այդ քրեական գործ կոչված ֆասը վերաբերել է այն հանգամանքին եւ այն փաստին, երբ որ Իշխանասարում մեր զինվորները այդ պահի դրությամբ գտնվում էին գերիշխող դիրքում եւ թշնամին թուրքը բարձանում էր այդ ուղությամբ եւ զեկուցվել էր, որ իրանք բարձանում են եւ իրանք ցուցում էր տրված, ոչ կրակեք, բանակցեք. Առաջի հարցը, ժամկետային կամ պայմանագրային զինվորականը սպայլ չկա դիրքում, ինչ պետք է բանակցի? Բանակցությունները դա պետական մարմինների խնդիր է, մարտական հենակետում, մարտական խնդիր կատարող զինվորի խնդիրը չի. Թուրքերը մտան, մեր զինվորին տեսակ էտ օրը ինչ արեցին, ես չեմ ուզում անադառնամ, դա իմ պատվին են կպել, իմ արժանապատվությանն են կպել, որ թուրքերը մտան մեր զինվորին տենց վերաբերվեցին, ով Մահամերձը թողեցին ձորերում, ով Մահամերձը տարան գերի. Եվ այդ կադրերի հետ կապված ես մտա եթեր ուղիղ եթեր, ու աշխարհի ամենաուժեղ հայհոյանքները, այո, հնչեցրեցի եւ ասեցի ձեզ ինչա սպասվում, դուք բոլորդ ենեք ինչը ես ասում եմ, հիմա չեմ ուզում հայհոյանք հնչեցնեմ, ոչ թե վախենում եմ, այս չի ազդում էլ իրանց վրա, իմ ոճը միշտ կա, եւ քրեական գործ հարուցվեց ինձ վրա, 2-5 տարի ազատազրկը, միսը, ամսի 28-ին պետական մեղադրող դատախազը, գլխավոր դատախազության մեղադրանքի պաշտպանության վարչության եւ ըստ էության Երևան քաղաքի դատախազի տեղակալը ուզում է ինձ 2 տարի ազատազրկման դատապարտի իրերը եւ անձանց իրանց անուններով կոչելու հետ կապված։ Խնդրեմ, կտեսնեք ում համար ոնց կվերջանա, ես իզ մեղավոր չեմ ճանաչում եւ ասում եմ այն ինչ որ կա, այո, Հայաստանի Հանրապետության պետական իշխանությունները պետական դավաճաններ են, ես դա պնդում եմ, սերական բնույթի եւ այլ բնույթի հայհոյանք չկա աշխարհում, որյանց չի վերաբերելի, այդ էլ եմ պնդում, Եվ ոնց ասեմ, գերիշխող դիրքում գտնվող զինվորին հնարավորություն չտաս, քո վրա շարժվող թշնամուն կրակելու, եվ այդ թշնամին գա, քեզ տորաստի, ծեցի, տանի Գերեվարի, դրանից ուժեղ դավաճանությունը ո՞րն է, կասեք ինձի, ես պատրաստ եմ նորից հերթական անգամ ազատազրկվելու, բայց ես իմ պնդմանը մնալու եմ, Հայաստանի Հանրապետությունը 2020 թվականի պատերազմում դավաճանական պատերազմական գործողությունների մասնակցել եւ փաշող լինի Նիկոլ Փաշինյանը թիվ առաջի դավաճանը, եթե ինքը չի, թո մինչեւ հիմա դավաճաններին բացահայտի, հետ պատերազմի շրջանում Իշխանասարում, որով ես հետ հիմա 2 տարի դատախազությունը իմ համար հետ հիմա ազատազրկման պաշտպանչապա ուզում, Իշխանասարում ով հրաման տվել մոտեցող թուրքին չկրակելու, կասեք ինձի, էտել հետ, եթե նրանք նախկիններն էին, հետ պատերազմի շրջանում Իշխանասարում Նիկոլ Փաշինյանի են գերագույն գլխավոր հրամանտան են աներ են խոսում, հենց նրա մասին եմ խոսում, 2020 թվականի պատերազմից հետո Իշխանասարում ոլցնակ մոտեցան, ով էր հրաման տվել չոչնչացնելու, ես ձեզ հավաստի ասում եմ, այն տղեկը, որ ընդեին ոչնչացնել, գիտեք ինչ կանեին, դրա համար հրաման տվին չկանել, ու եկան այդ տղեկին ծեծելով, տեսեք, ոնց են խոշտանգ է, ես հենց է տեսա երի զով եմ, ասե Նիկոլ, դու փաշողլի, դու թուրք հետի ասել եմ, հենց հիմա ես դրա համար դատապարտվում եմ, ասում եմ, ոչ, ինձ մեղադրում եմ, որ ես սպառնալիքներ եմ հնչեցվել, ինձ սպառնալիք արա,
Ara mer 18 tarekan zinvolnere, gitek vonts en pay 44 horian, vor hamashkharei razmagitakan patmutyuna nov gitakan tezastsum pashpanel. Vonts karogote bats lini petutyunis khomis davachanvats, du chunenas voch mi ban, mi hat avtomatov u grantov 44 hod, i 8 petutsyan dem krves. Hzol petutyuneri, Turkia 96 milion bnakchutyun, Pakistan misa. Eti mer hay geni. Ես չեմ մամանչում, ես ուրախ եմ, որ ես դրա մասին բացաձայնել եմ, այո, նույնը շարունակելու ենք, հիմա ինձ երկու տարի պատժաչափ են ուզում, դա իրանց ցեղական կողմնորոշման խնդիրն է, դա իրանց է թվում, որ ինձ կարամ ազատազրկեն, որովհետև ես ասել եմ ինչ որ կա, մեր 18 տարեկան պայմանագրային զինծառայողը 44-օրյա պատերազմի ժամանակ ռազմագիտական բարձրագույն և առավելագույն գիտությունները անգամ չունենալով իր հայկական գենի հաշվին կախվել է 8 պետության դեմ։ Դուք հասկանում եք 8 պետություններ ինչ պետություններ են։ Բայց մենք իրանց է եղել 96 ժամում մտնեն Հայաստան, 44-օր չկարացան։ Փաշողին համաձայնվեց։ Ես համաձայն չեմ դրա հետ։ Ես հրամանատար եմ, համաձայն չեմ։ Այո, համաձայն չենք մենք բոլորս։ Ինչն են գնահատել սպառնալիք, ինչով էիք սպառնում եւ Սպառնում էի, երբ որ ասում էի, ովքեր սրանց ընտրեն, նույն թուրքերն են, սպառնում էի նրանով, ոսենք պետք է հրաժարական տան, սպառնում էի ինչ-որ բանով, չգիտեմ, բայց գիտեք ես քաղաքականության մեջ չեմ մտնում, բայց գիտեք ինչն է ես ուզում ապացուցել ժամանակ, այն, որ հայազգը եւ կրվող տղեկը Պետական իշխանության դիրքորոշման հետ համաձայն չեն։ Ով է իրան ընտրել։ Ընտրել է իրական մեր ժողովրդի մեջ ընտրել են սրան։ Մի մոռացեք, որ մենք 7-ը դար։ 7-ը դար։ Դա գիտեք ինչա։ 7-ը դար մենք չենք ունեցել պետականություն։ 7-ը դար ովում է սխմե և ում սերումն այսօր եկել իշխանության, դա իրան ցեղական կողմնորոշման խնդիրն է։ Մենք ազգայնականներ ենք, մեր ազգային, մեր գենը, մեր մոտը, հենց հիմա, դրա համար մենք հիմա պատերազմից հետո մի անգամ ֆորմա չենք փոխել, մենք ազգայնականներ ենք, չենք տալու, խնդրեմ, հիմա քրեական գործերով են փոցում, լկստվում են, սրանք չեն հասկան միշտ բում ալնելու, սրանք մեզ փոցում են ներքաշեն քաղաքականության մեջ, մենք քաղաքականություն չենք մտնելու, Մենք իրական օպերատիվ իրավիճակն ենք ճիշտ գնահատում։ Հայաստանի Հանրապետության պետական սահմանները ազատագրվելու է։ Լաչինի Միջանցքը ազատագրվելու է։ Չգիտեմ ինչ դեսպաններ են ուղարկում ընդեղ, որ ընդդեմ ուրիշ ձև թուլացնեն, չի լինելու։ Արցախը Հայաստան է եւ վերջ, ճիշտ է, բայց իրանք չեն կարող դա իրագործեն։ Մենք իրագործենք։ Բանայ վզան, տևական ժամանակ է անցել, թե ձեր ուղի եթերից, թե իրենց բնորոշման սպառնալիքներից, երբ որ փորձել եք այդ սպառնալիքների հաղորդել։ Միատ իմ դեմքին նայեք, գիտեք մեզ եթե օրը ունի 24 ժամ, մեզ Մենք Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության պաշտպանությունը իրականացնող մարդիկ ենք։ Աստված մեզ կյանք ա տվել, հիմա չենք զոհվել, հասկանում եք ինչ եմ ասում, բա այն պետական դավաճաններից ինչ կա, ընկել եք փողեր եք հավաքում մենակ, ով իմ հադրուտն եմ ես հարցնում, ես կոնկրետ իմ հադրուտից եմ հարցնում, հադրուտը իմ ամենացավալի տեղն եմ ասեմ ձեզ, ես կյանքիս մեջ միջև պատերազմը հադրութում երբեք չէ եղը, երդվում իմ բոլոր սրպություններով, իմ բոլոր սրպություններով, բայց ես հադրութում խնդիրներ ստացա և կատարեցի, իմ հադրութը տվեցին, ու ոչ մեկ պատասխանատվության չի ենթարկում, շուշից եք խոսում, ձեզ հետաքրքիր չի, հադրութի հանձնումից ուխին ոչ մեկ չի խոսում, կուճուն միշիկը շուշի չի տվե, ես եմ ասում, Գնացել էին օրը Գրիգորի Խաչատուրովի դատական նիստին, ինչա
Robert Kochani tăgen cu os cangnațet, u mius martic de, hana petan, jurim ca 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 nu jurim unde canias, ne carin drin vor manachna e, hana petan cana esam, manach manachna, manach ca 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 nu jim eschka, ies gnațele Grigori Khachaturovi data ca nistim pazesh canelu, et generala mes petca hentima, ira papan ira achpenele, aites generala len mesima petc, revașa mesi petc. Ես չեմ վերաբերվում քաղաքական հայաստանին, մեզ գեներալներ են պետք։ Դատավորը կապանի ծնունդ էր, հասկացավ, որ իր ծննդավայրում ինքը թվին ծնվել է այդ ժամանակ Գրիգորի Խաչատրովի հերը Յուրի Խաչատրովը տարածն ազատագրել։ Լավ է, հասկացավ, շնորհակալություն է դատավորին։ Դուք հասկանում եք մենք ինչ իրավիճակում ենք։ Թուրքը մեզից չի կարանալու տանել, սա մեր տարածները, պատերազմ, ռևանշ։ Այո, ռևանշ։ Իշխանությունը ռևանշից չեն խոսում, խոսում են խաղաղության։ Դե խաղաղաբար թույլտան կոտորվեն, փողերն էլ ինչ վերցնեն, թող ինչ վիզեն արը, թույլտել պատասխանը տան։ Ուրեմն Արաբաթը Թուրքիայի Ալգոս նախարին հա ուզում է ձեռքով կպնել, սենց որպես կլենտի ասում էր կլենտ կպի գործերիդ։ Հետ ուզում եք նս համբուրվեք, համբուրվեք, մեր ազգի պատմությունն է այսի, ազգայնական ուժերը չեն տալու Հայաստանի Հանրապետությունը և Արցախի Հանրապետությունը, դաժան պատերազմ լինելը, մենք գիտենք դա, իրանք իրանց սխալները շտկել են, մենք ոչ, ասեմ ձեզ պարզ, Թուրքին տալու հայրենիք չունենք, սենց ասեմ։ Բանը վզան ես կուզայի անդրադառնանք նաև Իջևանի գնդի, հրամանատարի և նարդակ։ Այո, իհարկե, իհարկե։ Խնդրում եմ մանրամասները ներկայացնեք, դու… Ուրեմն ասեմ, ոչ մենակ Իջևանի գնդի հրամանատարի սպանությունը, այլ ցանկացած Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության ցանկացած զինվորի սպանությունը պետք է դառնա քննության առարկա։ Դուք մի զարմացեք, ես ինչ եմ ասում, դուք նայում եք ծավալուն բանա չէ, այո, իրականը պետի լինի, որով հետև պետությունը պատերազմից առաջ պատրաստվում է այդ պատերազմին, պետությունը ստեղծում է ինժիներական կառույցներ, զորատեսակներ, հակազդման միջոցներ, զինատեսակների, ասենք բանա, ներբերնում, առնել, բերել, ամեն ինչը, այո, ամեն մի զինվորի, 5000 զինվորը, քանակ եք նայում, սրապես չնայեք է, որ ասում է 5-ա թե 8-ա ինքը չի էլ հասկանում, ես կլենտը որ ասում է փաշողլին, այո, ցանկացած զինվոր որտեղ մած, ինչ պայմաններում, ով է պատասխանատուն, ինչ է ժամանակին չի աշխատե հոպը, ինժիներականը խիչի աշխատե, հրետանի խիչի աշխատե, որովհետև իմ հետախուզական խմբի հետ կապված դեպքերը եղել, երբ որ մենք հատուկ նշանակության խնդիր են կատարել, հրետանին պետք է խփել պայմանական 10 հատ, խփել է 2 հատ, հետո ասել են հրետանին ոչնչացված է, մենք մի ձև ենք դուրս եկել կյանքի գնով այդ հատվածից, այո, տես բան էլ կա, բացառապես ամեն ինչը պետք է քննվի, բայց ինչ պետք է արվի, այդ դուք ջոկել եք, ես երկր ես հողի համար ամեն մի զոհված զինվորի հարցը պետք է չքննվի, այդ զինվորները գնացել էին մեռնելու, այդ զինվորները իմ աղբերն են, ամեն մի զինվոր իմ աղբերն է, իմ աղբերը, չգիտենք, էլ մենք չգիտենք, մենք ապրում ենք, թե ինչ, ամեն մի զինվոր իմ ավան հանգամանքը պետք է բացահայտվի, խի ամահաց է։ Եթե չեմ սխալվում, այս գործով քննություն սկսված է։ Սկսված է, գիտեք քանի տարի արդեն, 3 տարի, 3 տարի առաջ, ես ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարցը քննվել եմ, ամենա ուժեղ արգումենտ, եթե ինձանից հետո մեկ ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում նյութ հատվե, ես հելնեմ ներողություն խնդրեմ։ Նայք ես ինչ եմ ասում, երրորդ տարին է, ոչ մի բան։ Կբացահայտեք մեզ, որքանով որ հնարավոր է, ինչ նյութեր էին դրանք, ինչ հանգամանքներ են։ Ջալալ Հարությունյանը առաջի պատասխանատվությունը պետք է գրի։ Հետախուզության պետերի բաները նայք։ Ես ձեզ ասեմ, այսօր հրամանատարներ են պատասխանատվության ենթարկում, նրանք գրագետներ են, բայց ինչ է եղել, որ իրանք տես բան են արել։ Նայք ձեզ ինչ նրբություն եմ ասում,
հրամանատարներ կան, որ շատ գրագետ են եւ պատերազմ հաղթած մարդիկ են։ Ինչ է իրանց ստիպե, որ նման որոշումներ կայացնեն եւ նման քալերի գնան, որ մենք կրվանք։ Պատվեցինք։ Նայեք։ Մի գիշերվա մեջ ազգային հերոսներ ա տալի մի քանի հատ։ Գիտեք։ Անդրանիկ Փիլյոյան միսը։ Փեչով փչացրեց։ Պատերազմը պարտված պետություն։ Ազգային հերոսներ խեք տալի։ Ինչ են արել։ Մարտական խաչ առաջի աստիճան տալիս եք, ինչի համար միա դաս եք, որ տղուտ հանեցին ընդուց, հիմա էլ գործն եք կարճում եք, մտքը բացացրեք, հարավային ուղղությունը ամենաուժեղ պատմությունն ա կրել, ինչ եք տվել ազգային հերոսներ մի գիշերվա մեջ, Տիրան Խաչատրյան, Անդրանիկ Փիլյոյան եւ մյուսերը, հիմա չծավալվեմ, ես միշտ խոսացել եմ, միշտ խոսալու եմ, թո տանեմ փագեն, իրան գիտեն, ես ճիշտ բան եմ, ես զինվորական եմ, պետությունը կրված, բանակը կրված, ինչ համար եք տվել ազգային հերոսներ, ինչ են արել, մեր կասեք ինձ ինչ են արել, հարավային ուղղությունն են պահել, հակահացակումն են իրականացրել, ջնջխել ենք, ինչ են կարել, արա, այդ ազգային հերոս խեք տվել։ Հեն ատեսեք, պեջով պճաստում են, գիտեք հիչ են խոսում նրանք, գիտեք հիչ են խոսում, ոտև համա գոծակց են, հենց հիմա խոսան ենք կատարամատ են դանելու վզներին, դրամա չեն խոսում, հատա դու խես են թոնում ազգային հերոսի բան, դու չգիտես ո՞ դու կրվել ես, դու չգիտես ո՞ պետական զակազ ես արել հատվածը տվել ես թուրքերին, ինչ համար ես ընդունեցի, ես էլ նեի գեներալ, ես երթվում իմ բոլոր սրբություններով, իմ հորս գերեզմանով եմ երթվում, այդ ուղությունը պատվի, ես ինձ կխփե, ես երթվում եմ իմ հոր գերեզմանով, ես ինձ կխփե, այդ ինչի համար է ազգային հերոսներ ստացը, պետական պարգևատրումներ, ինչի համար, արա, դուք ոնց կարա, կարա, պետությունը կրվում ա, պատերազմը կրվում ենք ու սաղդ, ազգային հերոս, լավ, մի հատ կասեք ինչ են ստացը, մատական խաչ առաջի աստիճան, ինչի համար, որ լավ են նահանջ տվե, վերադառնանք Իջևանին, այո, իհարկե, իհարկե, ես կրկնեմ հարցս, ինչ հանգամանքներում են զոհվել ժամանակները, այդ պայմանները ներկայացված է, պետությունը պետք է պազի դա, հիմա քնչական խումբ է ստեղծված, ստուգում են, յանի չգիտեն, յանի չգիտեն, դուք գիտեք, ես է դրա մասին հայտարարել եմ իմ ունեցած ինֆորմացիան, ըստ օդում կախված լուրերի, հա, ըստ օդում կախված լուրերի, որովհետև եթե քննությունը բացվի, կտենակ ինչ հետաքրքիր բաներ է տեղի ունեցել է, բա ոնց կարա կեսօր գնդի հրամանատարի կազմով գունդա զովում, գնդի սպառազինությունով, բանով ամեն ինչով գունդը, մարտական գործողությանը, բոլորը զովում են ու գործ չի հալեցում, ոնց կարա տենց էլ արա, մեր տարած ոնց կարա տենց բանը լինի, բա ո՞ր է մեր պետությունը, փաշողլու տղու համար ավեցե եք անում, բա այդ տղեկի համար խիչ եք անել, ոնց կարա գունդը զովի մի պայմանում, որ իրավունք չունե դաժե, գնդի հրամանատար իրավունք չունե դա գտնվելու, իրավունք չունե, թո քննեն, հեսա գիտեմ ինձի, ասել են սուտ մատնու, դա իրան գիտեն, իմ ընկերներն են, իրա ձիակների ճանաչմանը ես եմ ներկա գտնվել Գորիսի ձերանում, իմ ընկերներն են, ես միջև շպնդելու եմ, ես միջև շպնդելու եմ, որովհետև Գորիսի գնդից միջև այդ պատեր, միջև իրանց տեղափոխելը, ամբողջ միջոցները ուղարկել են ֆրոնտ ու այս մարդկանց ուղար, գնդի հրամանատարը ինչ իրավունք ունի գտնվեն հատվածում օթոկը ուղարկի կոնտակտի մտնի, ինքը ՀԴԿ-ը պետք է ուներ հրամանական դիտարկման կետ, ինքը մարդ վարեր, սաղին տարան գլուխը կերեն, այո, պետք է բացվես գործը, լյուբոյ զինվորը, ինքը հրամանատարը, ցանկացած զինվորի, շարքային զինվորի, զոհվելու հանգամանքների հետ կապված պետք է քրեական գործ արուցի, պազվեց զինվորը խյամերը, ու դավաճանները բացվեն, նայք միջև հիմա, երեք տարի ա, չէ անցը, հատրութով տվեց, ես դրա հիվանդն եմ, այո, ես եմ ընդեղը, ես եմ ընդեղ կրվը, ես եմ իմ ընկերներին իմ ձերով թաղը, ես եմ իմ չթաղված ընկերներին բերել ստեթաղը, այո, այդ իմ պատիվն ա, ես պահանջում եմ հադրութի պոլկը, հադրութի հանձնումը ոնց ա եղը, ես պահանջում եմ,
Ես հատուկ խնդիր եմ ստացել հազութի պոլկում գտնվող բոլոր փաստաթղթերը ոչնչացնելու, ես չեմ ոչնչացրել։ Ես բերել եմ Երևան։ Իմ վրա գոց հալուցին, բա որ ընգնել թուրքի ձեռաս, ինգել ասես չէ, ասի վսյո կարճեք այդ գոցը, ես այդ ռիսկին գնացել եմ, ես բերել եմ, որ բացվի ոնց են հանձնի, ինձ տարել էին, որ ես փագե, ես չեմ փագե, ես բերել եմ, վիրավորների տակ եմ մցրել, վիրավոր զինվորների տակ է դակումենտացիան, եկել ազգային անվտանգության ծառայությունն Ալբանդյան փողոց, դրա համար է պետական դավաճանությունը բացվել, դրա համար են հիմա իմ հետևից ընկին, ուզում են խփեն, կտենան կովում կխփի, այ հետ եմ ասում, բաց եք հադրութով ատվը, Աղաբեկյան ատու Դավիթ Մանուկյան, Գեղան Մանուկյանի հալալ մեծ ախպերը, դաշնակցը կան, խնդրեմ, պերյամու երկու պետական դավաճանի անուն եմ տալի, Հոկտեմբերի 15-ին, լսեք ձեզ ինչ եմ պատմում ես, ես եղել եմ թութակում, Զանգելանից 350 հոկանոց դիվեցուն խումբեր անցնում, Հադրութի ԿԳԲ-ի վարչության պետը Միրզուան Սերգեյը հատուկ հրամանով մեր հետ է եղել, ես 16 մարդ ունեի այդ ժամանակ, հիմա կարող ասեմ, էլ պետական գաղտնիք չի, նստանք 350 հոկու դիմավորելու, խնդիրի իմ առաջ էլ դրած, Աղաբեկյան ատուրը զանգեց ասեց, բա որ ստեղ բոյս սկսի, իմ ջրաշխարին են խփելու, հիմա ջրաշխարը ուր է իրա, մեզ եկան, նայք, զինաթափին ԱԱՑ-ով, բերին Երևան, Միքայել Համբարձումյան, ազգային անվտանգության ծառայության տնօրեն, դու էր այդ վաղ քննում մեզի, որ բերին Երևան, դադիվանքով, բա բան չունես խոսալ, ամեն ուժեղ հետախուզա դիվերցիոն խմբին զինաթափած ձերբակալած, հոկտեմբերի 15-ին, նայք է, նոյեմբերի 9-ին, ամեն ուժեղ բոյերն է դում, մեզ ձերբակալած բերին Երևան, երկու օր պահեցին, ասին գնացեք լողացեք արեք, մենք փախանք, մտա բան, գորիս, Սյունիք մտա, բաց ասում եմ, ատե Մարտակ Դավթյանին ծեծե աթորով, սա գիտեն, բանել հենա մասպետ է ժամանակվա ներկայա, ինչ ասում եմ, պարզ ասում եմ, ես կոցնելու բան չունեմ, ասի ես ինչ եք անում արա, ես ձև եք տալի, ես ձև եք տալի արա, ես կոցնելու բան չունեմ, ինչ կա ասում եմ, թող խոսան, տվին իմ հայրենիքը, 14 հատ քրեական գործ, խնդրեմ, կամ քնչականում եմ, կամ սահմանում, գործ եմ էլի սաղորը, ինչու չեն բացահայտում գործը, թո բացահայտեն, սաղ պազա, իմ ռադիո պիլինգացիաները ձայնագրվածա, ցուցմունքները կա, ինչ է եղել, մի ամբողջ հետախուզա դիվերցիոն խմբի հրամանատար եմ, ստոլաբաժանման սաղ կա, ինչ է եղել, ես ինչ իմանամ, բանդե Արայիկ Հարությունյանից էլ սկսեք, այն վախտինքն էլ չէ նախագան ընդ, մինչև հիմա ինքնա, բա դու ո՞նց եք պատկերացնում, բա ինչ եղավ իմ երկրի հետ, ես հանձնվելու բան չունեմ, աստված ինձ կյանքա տվե, փառք ասո, միացան է վիրավորում տարը ճարտարում, էլ իմ զինվորը խփեց, իմ իջալուց, իմ մեծ, ով ինձ վրա կրակել է, հիմա Արցախի ազգային անվտանգության ծառայության աշխատակից է, հենց այս պահին, հա, բայց ասում եմ, իմ մոտ սաղ պատահական է, իմ մոտ սաղ պատահական, ես չեմ հանձնվելու, ուզում ա տան երկու տարի պահի, ինչ ուզում անի, ես քանի կենդանի եմ, Արցախը ու Հայաստանը իմնա, բան Այվազյան, երբ է դատական հաջորդ մինիստրը մարտի 21-ին ես ձեզ բոլորին հրավիրում եմ դատական նիստերի դահլիճ, դուք լսեք մեր պաշտպանական ճառը, դուք տեսնեք իրականում ինչ ա տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում և Արցախի Հանրապետությունում, այս պետական դավաճանների հետ կապված, պետական դավաճաններն են սրանք, դուք հասկանում եք, ես ամբողջ մի հատ շատ լուրջ ստորաբաժանման հրամանատար, ես միջև մի հատ թուղթ չունեմ, ես պատերազմին մասնակցել եմ, աբսուրդը դուք հասկանում եք, ես մի հարցել ունեմ կապած ապագա զարգացումների հետ, ապագա զարգացումները շատ ծավալուն են, դուք սկսեք, ես ասեմ, Ադրբեջանի ու Թուրքիան միջանցք են ուզում, Հայաստանը հրաժարվում է, Լաչինի միջանցքը փակ է, Բերձորի միջանցքը, իրանք չեն հրաժարվում, իրանք ինչ վիզեն արը պետք է տան, բայց այսօր իրանց թույլ չեն տալի դա տալ, այսօր փաշողնում, որ թույլ տան, հենց հիմա փաշողնին կլսնի սամելուտը կգնա, լսեք ասեմ, ես ինչ ասել եմ եղելա, չէ,
Ուրեմն լսեք, միա ժամանակյա Արարատի մարզում եւ Մեղրու տարածաշրջանում ներխուժում ալնելու Նայեք, քանի օր է լաչինը։ 70։ Այս նույն ոչի մեջ, ուշադիր լսեք, ռուսներին են մեղարտում, հակառուսական ցույց եք անում 10,000 հոգանոց, դա 10,000 հոգով արեք դրենք տնենք, ոնց ենք բացում, տեսեք ոնց կբացենք, չունենք, դու գիտեք մենք այսօր չենք էլ կանում պետես մենք անենք, մենք էլ տապող չենք անում անենք պետական սահմանում։ Չեն գալի մարդիկ, բայց ցույցերին մասնակցում են 10,000 հոգի, հակառուսական ցույցերով։ Բայց դուք ո՞նց եք պատկերացնում։ Պուտինի պես դեմքը, այսօր սաղ աշխարհի դեմ այլ է, մեզի խնայելու է, ի՞նչ եք ուզում արա, ի՞նչ եք ուզում մեզնից։ Թողեք հանգիստ մենք մեր պայքարը տանենք, սա մեր ազգային ազատագրական պայքարը, այս է, Քրիստինե ջան, սա ազգային ազատագրական պայքարը, 90-ականները կրկնվում է հիմա։ Մի կողմ թողեք քաղաքականությունը։ Հիմա մենք շատ ծանր պայմաններում ենք ավելի։ Իրանք իրանց սխալները վերլուծել են մենք մեջ։ Մենք ոչ։ Հասկանում եք։ Այսօր մենք բանակ հայտարարությամբ ենք ընդունում, հատուկ նշանակության զոհ, սենց բան չի եղել պետության մեջ, հատուկ նշանակության զորքեր և հետախուզական զորքեր հայտարարությամբ ենք ընդունում, դուք սենց բան, սա աբսուրդ է, սա աբսուրդ է, ինտերնետ կայքով մարդ ուզում է հետախույզ դառնա, սենց, սա աբսուրդ է, գժանոց է սա, բանակը բարեփոխվում է, դառնում ենք Թուրքիայի Հանրապետության հետախուզական ստորաբաժանման մի մաս է, էլի։ Սա պետական ամենակարևոր օրգում գաղտնիքա, բանակի կառուցվածք, անձնակազմը։ Դուք պատկերացնում եք, այսօր հայտարարության պաշտպանության նախարարությունը հատուկ նշանակության զորքերի, հետախուզական զորքերի անձնակազմ ընդունում։ Դուք հասկանում եք սա ինչա։ Ինչու այդ արարությամբ մենք չունենք կադրեր։ Մենք ամեն ինչ ունենք, սրանք են Թուրքիայի հետ։ Մարդը իր տունը քնած էր ելնում, գալի դուր լցեցավ այն ասում էին արի։ Արի, բա դա է գաղտնության ռեժիմը, բա ինչ գաղտնության ռեժիմ եք ապահովելու, բա ինչ գաղտնության ռեժիմ եք ապահովելու, ոնց կարա նման հայտարարություն լինի։ Դուք պիտի բանակից, գաղտնի տեղերից, բոլոր տեղերից հատուկ նշանակության և հետախուզական զորքեր ընտրեք, հայտարարությունը ո՞ն է, մարդը գրի, որ ինքը ուզում է հետախուզ դառնա։ Ես հին մարդ եմ, ես Երևանից հին եմ, սենց բան, այստեղ սկսեք, ով ա ռեֆորմը դրե, գլխավոր շտաբի պետ, ում կինը, հիշեք, լեգենդար եվրեական ընտանիքի, մասոնական ընտանիքի ներկայացուցիչը, Ասելյանի կինը, Կարաստուգի, նահացեն Կարաստուգի, ու իրան գիտեն, որ դա տենց, դրա համար են իրան ընտրել, և պատմաբան, Սուրում, ու դուք ուզում եք այսօր, դուք պատկերացնում եք պետությունը հայտարարություն տա, որ հետախույզ է մանգալի, դուք տես բան պատկերացնում եք, հիմա տենում եք, մեզ ձեր են առնում, չի կարա նման բան լինի, բա աբսուրդ է, բա ինչ եմ ասում, մտեք նաև պաշտպանության նախարարության հայտարարությունը չեք տեսել, հատուկ նշանակության զորքեր, հետախուզական զորքեր, մտեք տեսեք հայտարարությունները, ռազմիչիկ են մանգալի։ Մեր բանակը չի բարեփոխում, մեր բանակը իր տեղում է, մեր բանակը չի բարեփոխվում, էսի մենք գիտեք պարզ ասեմ, մենք վերջի զարթնենք, մենք միջանկյալ են վերջի սերնդի զարթնենք, մենք կնալենք մոտ ժամանակներս, սա լուրջ պատերազմական գործողություններ է ծավալվելու, մենք երկար կյանք չունենք, չթողեք սա շարունակվի, իմ խնդրանքը ձեզ, մենք երկար կյանք չունենք, մենք հիրախավորված մարդիկ ենք, մենք մեր միջև վերջի այրան վերջի կաթիլը էլի դնելու ենք, բայց հիմա ուրիշ պատերազմը, չթողեք սա շարունակվի, դուք լրագրողնեք, դուք քիչ գործ չունեք անել, դուք շատ մեծ գործ ունեք անել, չթողեք սա շարունակվի, չի կարա պետությունը հետախուզին հայտարարությամբ ընդունի գործի հատուկ նշանակության խմբին հայտարարությամբ ընդունի, սենց բան չի կա, չկա տենց բան աշխարհում, մենակ սրանք են տենց բան անում։